Վիրտուալ աշխարհի զարգերակն ու հազարամյակի ռիթմը ինտերակտիվն է եթերում, բարև ձեզ։ Թվային իրականությունը վիզուալ եւ օնլայն ռեժիմում։ Մի խոսքով ամեն ինչ վիրտուալ աշխարհի իրական խնդիրների մասին։ Առանց փողկապների ու պատասխանող կողմի ՏՏ լիդերների ծաղկաձորյան քննարկումները տեխնոլոգիական կրթության ու կրթվածության շուրջ։ Կրթությունը դա միայն դիպլոմ է, որը ազատում է բանակից եւ ասենք դրվում է բանը օժիտի մեջ։ Առանց հաստափող գրքերի, միայն օնլայն ռեսուրսներով, ինչպես գրել կուրսային աշխատանք, դիպլոմային ու թեզ, չհեռանալով համակարգչից։ Ոչ մեկ չի ասում, որ մի վերցրեք ինտերնետից, որովհետև գիտեն, որ այդպես է լինելու, ասեն թե չասեն, իրանք չեն կարող գրքի ընկնել։ Եվ ինչպես միշտ բլոգամոլների ֆուտբոլային գրառումները, վիրտուալ աշխարհի վերջին իրադարձությունները։ Եվ իհարկե ամենայութուբ երաժշտության կենարար ու կենթանարար ուժը։ Կրթությունը այն էլ նոր հազարամյակում դժվար է պատկերացնել առանց նորագույն տեխնոլոգիաներին տիրապետելու։ Եթե չգիտես, ուրեմն պահանջարկը դել այդպիսին կլինի, անորոշ ու անորակ։ Առաջարկները լսելու, նոր լուծումներ փնտրելու եւ քննարկելու նպատակով առանց փողկապի ձևաչափով ոլորտի մասնագետներն ու որոշում կայացնողները հավաքվել էին ծաղկաձորում, թե ինչ առաջարկներ հնչեցին, ինչ լուծումներ գտան եւ ինչի շուրջ վիճեցին ՏՏ պաշտոնյաներն ու փորձագետները, գիտի Մանու Իրիցյանը։ ՏՏ լիդերների ավանդական առանց փողկապի հանդիպման առիթն ու թեման այս անգամ կրթությունն է։ Դեռ սեպտեմբերին լիդերները հանդիպել էին քննարկել տեղեկատվական տեխնոլոգիաների դերը կրթության ոլորտում։ Յոլա գնալու հավակնությամբ, ասենք, դասախոսը չի կարա լավ մասնագետ ստեղծի, կամ յոլա գնալու հավակնությամբ մասնագետը չի կարող այն գյուտերը անի, որը որ մեզ կհանի առաջի տեղը։ Հայաստանն ամեն տարի կորցնում է մոտ 1500 աշխատատեղի հնարավորություն։ Միջազգային ընկերությունները խուսափում են ներդրումներ անել միայն այն պատճառով, որ այստեղ չկան մասնագետներ։ Կարեն Վարդանյանը հուշում է, եթե կրթությունն ուզում ենք բիզնես դարձնել, ուրեմն հենց այդ կանոններով պետք է շարժվենք։ Միջդեռ պատվիրատուները, ծնողներն ու ուսանողները վճարում են, բայց չեն պահանջում։ Կրթությունը դա միայն դիպլոմ է, որը ազատում է բանակից եւ ասենք դրվում է բանը օժիտի մեջ։ Ուրեմն մարդիկ չեն գնում իրանց տված փողի հետևից, իրանց այդ $1,500 կամ 2,000, որ իրանք վճարում են ամեն սեմեստր կրթության համար, իրանք համարում են բավարար վճար այդ օժիտի համար։ Կրթության եւ ՏՏ ոլորտի երկխոսությունը դեռ չի ստացվում, կարծում է փորձագետ Արմեն Աբրահամյանը։ Պատասխանողները կրթության ներկայացուցիչները հանդիպմանը չէին եկել, թեև հրավերը ստացել էին։ Մեր կրթական համակարգում դեռ գործում են 15 տարի առաջվա ստանդարտները, առավել ևս տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ 2-4 տարում կարելի է հասնել, որ Հայաստանում կրթությունը արդիական մակարդակի բարձրանա։ Հակառակ դեպքում Հայաստանը արդեն իսկ դառնում է ոչ արդյունավետ եւ ոչ ցանկալի տեղ, որպեսզի արտասահմանյան ուրեմն լուրջը ուրեմն կազմակերպությունները ներդրումները անեն։ Արման Աթոյանը մի քանի տարի առաջ ինքն էլ էր ուսանող, մինչդեռ այսօր արդեն առանց փողկապի հանդիպմանը մասնակցում է որպես ՏՏ ընկերության տնօրեն։ Երբ ինքն էր սովորում, մրցակցությունը մեծ էր եւ մոտիվացիան հիմնավոր։ Են ուսանողները, որոնք ռեալ լավ գործ են անում, լավ թեզ են օրինակ պաշտպանում, լավ աշխատանք են անում, փորձենք իրանց համար կազմակերպենք ինչ-որ պրոմո ակցիաներ, որ մարդիկ մնացած ուսանողները թեկուզ իրենց կողակիցները տեսան, որ այս մարդը օրինակ լավ գործ արել, որի համար ինքը բացեն, որ վարձատրություն է ստանում, ինքը որ նաև սոցիալական բավարարություն այդ մարդը ստանա։ Ինքն էլ այս ոլորտ մտավ մրցույթում հաղթելուց ու հեղինակավոր ընկերությունում աշխատանք ստանալուց հետո։ Համաձայն չեմ այդ մտքից, որ դաշտը փոքր, որովհետև դաշտը Հայաստանի դաշտը չի միայն, այսինքն մարդը նամանավանդ IT-ին ինքը սահմաններ չի ճանաչում, լավ մասնագետը կարա ունում, շատ դեպքեր կան, որ հենց հիմա տեղի ունում լավ մասնագետը աշխատում է ստեղ, ստանալով առաջադրանքներ օրինակ դրսից, ինչ այդ գիտահետազոտական աշխատանքների մասին, բայց քանակապես դրանք շատ չեն։ Շահագրգռել ոչ միայն ուսանողին, այլև լավ դասախոսին, բայց նախքան այդ պետք է բարձրացնել նրանց հեղինակությունը։ Հենց այդ առաջարկն էլ արեց Արմանը։ Այժմ փնտրում է կամավոր ուսանողների, ովքեր կօգնեն իրականացնել ստանձնած պարտավորությունը։ Ամբողջ կրթական համակարգի օրգանական մի մասն է։ Ապագա ուսանողների, բայց այսօր դեռևս աշակերտների հայրը Հայկ Չոբանյանը, հանրակրթական դպրոցների կառավարման խնդիրները լավ գիտի, ծնողների մտահոգությունները նաև իրենն են։ Ներկայացրել է հանրակրթական դպրոցների կառավարման համակարգ, ծրագիրն արդեն փորձարկվել է 8 մարզային դպրոցներում, ոչ մի թղթաբանություն, ամեն ինչ օնլայն։
Հաշվարվում են աշակերտների ամենօրյա հաճախումները, ներկաները, բացականները, գնահատականները, եւ քանի որ ինքը վեբ հենքով համակարգ է, ինքը նաեւ հնարավորություն է տալիս համապատասխան ինտերնետ ռեսուրսների հետ ինտեգրման միջոցով, դա դրա հասանելիությունը ապահովել նաեւ արտաքին օգտվողների համար, ծնողների համար։ Ծրագիրն արդեն ներկայացրել է կրթության նախարարություն, հավանել են։ Հասկանալի է, որ ուսուցչական կազմը դժվար թե հաճույքով ու հեշտությամբ կտրվի թղթից ու անցնի համակարգչին, բայց առավելությունները շատ են։ Թղթաբանությանը հատուկ մեխանիզմներն էլ քիչ։ Դասպեկի մասով դասխեքը, հաշվապահի մասով հաշվապահը, գրադարանի մասով գրադարանավարը եւ այլը, տնորենի մասով տնորենը, այսինքն այսպես է կառուցված, ոչ թե դպրոցում առանձնացումը մեկ հոգի, որը այս բոլոր առումներով համակարգը շահագործում, այլ դպրոցի յուրաքանչյուր մասնակից ունի իր գործառույթային մասը, իր ինտերֆեյսը եւ աշխատում է իր ինտերֆեյսով։ Օրվա վերջում ՏՏ լիդերների հանդիպմանը մասնակցելու եկավ էկոնոմիկայի նախարարը իր ընտանիքի հետ։ Մինչև զեկույցները լսելն ու վարչապետին ներկայացնելը, Ներսես Երիցյանը ծաղկաձորում վայելեց ընտանիքի հետ հանգիստը եւ ՏՏ ոլորտի լիդերների կենացները։ Կոնֆերանսն առավոտյան շարունակվեց արդեն նախարարի մասնակցությամբ։ Բլոգամոլներն ու բլոգագիրներն անցնող ամիս արտահայտվելու, բողոքելու, առաջարկելու բազմաթիվ հնարավորություններ ունեցան։ Սկզբում հանդիպեցին կրթության նախարարի հետ, հետո վիճեցին ու ընկերացան վարչապետ Տիգրան Սարգսյանի հետ, Բարքեմփին։ Նրանք փաստորեն արդեն սոցիալական ակտիվիզմով են զբաղվում, փորձում են ձևավորել հասարակական կարծիք ոչ միայն օնլայն ու գրառումների միջոցով։ Իսկ ինչից են բողոքել ու ինչ են առաջարկել օնլայն այս շաբաթ Blog Digest-ում։